Шарм Холдинга ներկայաս Нуме. Ճանապարհ. Ինգա Եվանուշ Արշակյանների ստեղծագործական ուղումի հատվածը ամբողջացնող համերգ տեսաֆիլմ. Տարվա լավագույն երաժշտական նախագիծ ճանաչված «Մենք ենք մեր սարերը» համերգային ծրագրի սիրված երգերը համերգային անթերի հնչողությամբ. Կենթանի նվագակցություն, դիտարժան բեմականացում, հատվածներ Երևանում, Հայաստանի մարզերում և արտերկրում տեղի ունեցած համերգներից, ինչպես նաև այն ամենը, ինչ սովորաբար դուրս է մնում կադրից, ճանապարհ համերգ տեսաֆիլմում, Ինգա Եվանուշ, ճանապարհ, հունիսի 5-ին, ժամը 21-ին, Armenia TV-ի եթերում։